Вы уже говорили про ОДКБ, про проблемы, которые связаны с этой организацией. Вы говорили о наблюдательной миссии ЕС, которая находится в Армении. В наблюдательной миссии ЕС находятся также представители силовых структур Германии и Франции, что вызывает озабоченность у российской стороны. В связи с этим, в связи со всеми проблемами, которые вы озвучили, значит ли это, что нахождение Армении в ОДКБ несет абсолютно формальную какую-то сейчас составляющую, и значит ли это, что сейчас между Москвой и Ереваном наблюдается кризис во взаимоотношениях? Это первый вопрос, если вы позволите, в дополнение просто этому вопросу. В декабре была отменена встреча министров иностранных дел России, Армении и Азербайджана в связи с проблемами с блокадой Лачинского коридора, понятное дело. Министр иностранных дел России неоднократно заявлял, что готов организовать встречу. Готова ли армянская сторона к этой встрече? И если нет, значит ли это, что мы меняем платформу, которую предлагает министр иностранных дел России, на аналогичную западную платформу? Спасибо. Да, менки харке патрастенг ев 3 դրա մասին նույնպես խոսել ենք Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ. Առաջկայում նախատեսվում է արտաքին գործերի նախարարի այց Մոսկվա, որտեղ նրանք կքննարկեն։ Դե այդ հանդիպման չկանալը իրականում սուր ճգնաժամի հետ էր կապված, ոչ թե հանդիպում բոյկոտելու, այդ իրավիճակում անհրաժեշտ էր, որ նախարարը լինի Երևանում, որպեսզի այդ նոր սկսված իրադրության կառավարման միջազգային հարթակներում գործունեության եւ այլն հետ կապված պետք էր ուղղակի, մենք ոչ թե մերժել ենք հանդիպումը, ուղղակի այդ իրավիճակում անհրաժեշտ էր, որ նախարարը լինի Երևանում, ոչ ավել, ոչ պակաս։ Բայց մենք իհարկե պատրաստ ենք, եւ մենք իմիջիալից ասել ենք, որ նաեւ այդ հանդիպումը չի չեղարկվել։ Պարզապես մենք այդ իրավիճակում օբյեկտիվ հանգամանքների բերումով նախարարի Երևանում գտնվելը այդ օրերին եղել է կենսական անհրաժեշտություն։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի հետ հարաբերություններին, ես ասացի, որ շատ անկեղծ են մեր հարաբերությունները։ Ես ճգնաժամ չեմ տեսնում մեր հարաբերություններում, որտեվ մենք խոսում ենք, մենք քննարկում ենք, իհարկե, և մենք ֆիքսում ենք, որ կան խնդիրներ, այդ խնդիրները մի մասը միջօրյալից օբյեկտիվ են, սուբյեկտիվ չեն այդ խնդիրները, որ իրենք հարաբերությունների վրա ճգնաժամային ազդեցություն ունենան, կան օբյեկտիվ խնդիրներ, բոլորիս հայտնի, և այդ առումով այդ գնահատականը ես չէի կիսի, և մեր հարաբերությունները բնականում վիճակում են, ինչը չի նշանակում, որ չկան փոխադարձաբար անհանգստություններ։ Եվրամիության առաքելության հետ կապված, Եվրամիությունը քաղաքացիական անձային առաքելություն է ուղարկել Հայաստանի Հանրապետություն։ Սրանով ամեն ինչ ասված է։